Բարի լույս իրելի հեռուստադիտողներ, մենք հյուրասրահում ենք, ինչպես արդեն հաղորդման սկզբում նշեցինք, շատ հետաքրքիր մի մրցույթի եւ կրթական ծրագրի մասին ենք խոսելու, որը այս պահին Արտակը կներկայացնի։ Առանց սահմանափակումների սերունդը, ահա այսպես է կոչվում այս հրաշալի մրցույթը, այն երիտասարդներին հնարավորություն է տալիս հանդես գալ ավելի նորովի, ավելի տարբերվող եւ խոսելու ենք այդ թեմայով մեր հյուրերի հետ։ Մեր հյուրերն են UNICEF-ի հայաստանյան գրասենյակի ներկայացուցիչի տեղակալ Լիվ Էլին Ինտրեյթենը, Լիվ Էլին Ինտրեյթենն է մեր հյուրը եւ հաղորդակցության հարցում մեզ կօգնի թարգմանիչ Վլադիմիր Տեր-Ղազարյանը։ Բարի լույս. Good morning. Good morning. How are you? I'm very well, thank you. Nice to meet you. Կարքին է բոլորս լավ ենք, դե ինչ արդեն խոսենք գաղափարի մասին, նաև ասենք, որ մայիսի 15-ին է մեկնարկել մրցույթը, բայց իրականում դեռ շատ անելիքներ կան եւ հենց սկզբից սկսել։ Հրաշալի գաղափար էր, ում գաղափարն էր համախմբել 3 այս լավ կառույցներին այս հրաշալի նախաձեռնության շուրջ։ Yes, thank you first of all for having me, and I'm representing not only UNICEF but also UNDP and UVC Dilijan, as well as later on you will meet our partner AIB Educational Foundation. Շնորհակալություն հյուրընկալելու համար նշանախ եւ առաջ որ ես միայն ՄԱԿ-ի մանկական հիմնադրամը կամ UNICEF-ը չեմ ներկայացնում, ես ներկայացնում նաեւ ՄԱԿ-ի զարգացման ծրագիրը, ինչպես նաեւ Դիլիջանի միջազգային դպրոցը եւ ավելի ուշ արդեն ձեզ կմիանա մեր գործընկերը AIB Generation Unlimited is a global initiative and it builds some partnerships between the private sector, governments, NGOs. And it's very exciting because it focuses on entrepreneurship and engaging young people. Սերունդ առանց սահմանների այդպես է կոչվում նախաձեռնությունը շատ հետաքրքիր է եւ միաժամանակ բավականին ակտիվ կերպով կարողանում են ներգրավել տարբեր կազմակերպությունների, կառավարության, հասարակական կազմակերպություններին, այլ գործընկեր կազմակերպություններին եւ միաժամանակ նաեւ հանդիսանում է լավ հարթակ համագործակցության համար։ Մինչեւ շարունակելը թույլ տվեք ասեք, ինչ է նշանակում սերունդ առանց սահմանների եւ արդյոք լավ է երբ սերունդները սահմաններ չեն ունենում։ In this case, it's very good. And when we say Generation Unlimited, and also the longer name is Youth Challenge, it's because... Yeah, for translate. Շատ լավ այդպես է կոչվում եւ իդեպ ավելի երկար անուն էլ կա երիտասարդների մարտահրավեր առանց սահմանների կամ երիտասարդներ առանց սահմանների. And today in the world we have the biggest number of young people between 12 to 24 years old and we have great potential. If the world is going to go forward, we need to invest in our young people, young girls, young women, young boys, young men. And that's why it's called Generation Unlimited, because we know that young people have good ideas, they are innovative, and they want to do something for themselves and their countries. Նախ եւ առաջ հաշվի առնելով, որ ամբողջ աշխարհում 12-ից 24 տարեկան մարդկանց բնակչությունը քանակով մնացած բոլոր տարիքային խմբերից շատ ավելի մեծ է, պետք է հաշվի առնել քանակային գերակշռումը նրանց կարծիքների եւ գաղափարների։ Մենք որոշեցինք, որ այդ կարծիքները եւ գաղափարները պետք է բնականաբար հաշվի առնենք ապագային նայելով, որտեղ նրանք են մեր ապագան լինելու ներգրավելով համապատասխանաբար տղաներին, աղջիկներին, կանանց եւ տղամարդկանց այս գործընթացում լսելով նրանց գաղափարները, փայփայելով դրանք հասցնելով իրագործման, իրականացման ինչ-որ փուլի։ Շուտից բաղում էի անդադարձում, եթե անկեղծ լինեմ, մենք խոսում ենք, բայց ես մի փոքր չեմ հասկացել, սկսենք սկզբից։ Ինչին է ուղղված այս մրցույթը, ինչպես են մասնակցում եւ հետագայում այդ գաղափարներն ու մտքերը որտեղ են օգտագործվելու։ Եվ ովքեր կարող են մասնակցել, հիմա մեզ շատ երիտասարդներ են նայում։ Արի ողջունենք։ Ողջունենք։ We had a call for proposals for ideas in December last year. Անցած տարվա դեկտեմբերին մենք հայտարարեցինք հրավերների ընդունման հնարավորությունը արդեն, այո։ And it was an open call for anyone between 12 to 24 years old. Եվ մասնակցությունը բաց էր ցանկացած մարդու համար 12-ից 24 տարեկան։ To create teams of between 2 to 5 people
and to come up with a very innovative idea. Պետք է ստեղծվեին թիմեր 2-ից մինչև 5 մասնակցով, որոնք պետք է հղանային ինչ-որ նորարարական ինովացիոն գաղափարներով։ And we got 64 applications, 64 groups. Out of these, we had very strict criteria. They had to come up with an innovative idea about the project, either within volunteerism for common good, or for innovative agriculture or innovative tourism. Մենք 64 հայտ ստացանք ընդհանուր առմամբ եւ այդ 64 հայտերը բավականին խստորեն խիստ չափանիշներով գնահատվել են։ Առաջին հերթին պետք է հանրօգուտ գաղափարներ լինեին եւ միաժամանակ պարունակեին ինչ որ նորարարություն, ինչ որ ինովացիաներ։ Այդտեղ գյուղատնտեսական գաղափարներ կային։ And we had 13 winning teams from all over Armenia. From Bert, from Gümri, from many other small communities in Հայաստանի Yerevan. ամբողջ տարածքից կարելի ասել հաղթող թիմեր կային, Բերթից, Գյումրուց, Երևանից։ And we were supposed to have the boot camp in UVC in Dilijan, but of course then came coronavirus. Այո, մրցույթը որպես այդպեսին պետք է պաշտոնապես անցկացվեր Դիլիջանի միջազգային դպրոցում UWC-ում, բայց մեր համավարակը իհարկե այդ պլանները կորոնավիրուս բառը բոլորը հասկացան։ Թեման հասկացան։ Եթե կարելի է մի հարց ունեմ, այդ 64 խմբերը հիմնականում ինչ թեմա են արծարծել եւ Ինչ նորարարական գաղափարներ ունեք ձեր թեմարանում։ They haven't still come up with innovations because when we had the call, it was a call for innovative ideas. And then the 13 groups that are finalists and now are doing the boot camp, they are now working on translating their idea into a project. Այն 60 խմբերը, որ 64 հայտերը, որ մենք ստացանք ի սկզբանե, դրանք պարտադիր չէ որ պարունակեին ինովացիաներ։ Դրանք այսինքն ներկայացեցին գաղափարները, որոնք ցանկանում են իրականացնել։ Իսկ հետո այդ ընտրված 13-ը, որ այս պահին արդեն պետք է այդ մրցույթին մասնակցեն պաշտոնապես, այդ ինովացիոն հատվածը իրենց գաղափարի մեջ կմտցնեն ու իրականացնեն դրանից դարձնելով հայ։ Եթե հիմա մեզ նայում են այդ 64-ից չանցածները, ցավոք որոնք չեն ընդգրկվել այդ ցուցակում, այ ինչու նրանց գաղափարները չեն ընդգրկվել եւ ինչու եք ընտրել այդ 13-ին։ Մի փոքր գաղտնիքներ բացեք, որպեսզի մյուս մրցույթին ավելի պատրաստված լինեն մասնակցել։ The secret is that when you're invited to compete in something, you have to read the questions and the guidelines very careful and you have to follow them. Գաղտնիքը ամենակարևորը այն է, որ երբ ձեզ հրավիրում են ինչ-որ մրցույթի մասնակցելու, շատ ուշադրությամբ պետք է կարդաք պայմանները մրցույթի, այո։ So for example, if you ask me to explain very briefly what is UNICEF, if I explain it briefly in 1 minute, you will think I'm quite well articulated. But if I go on and speak for 10 minutes, you will think, what is she doing? She's talking a lot. Վերաբերում է կոնկրետության բացակայությանը, եթե ինձ հիմա հարցնեք ՄԱԿ-ի մանկական հիմնադրամը կամ UNICEF-ը ինչ են ներկայացնում, եթե երկու բառով ասեմ, կմտածեք ինչ կոնկրետ ճշգրիտ ամեն ինչ ասել։ Կարող եք ասել երկու բառով։ Շարունակեմ խոսեմ 10 րոպե, այո, դուք կմտածեք, որ ես արդեն ինչ-որ սխալ բաներ եմ ասում։ Ջուր ենք ծեծում։ Ցանկանում տենց ասել, այո։ But I have a message to all the teams that applied and to all young people here in Armenia, a very important message. Բայց մի ուղերձ ունեմ, որ պատրաստել եմ բոլոր հայ երիտասարդների համար, բոլոր այն թիմերի, որ դիմել են չեն անցել նաև։ Even if nobody told you, you're young, you're bright, you're smart, most of you are healthy and you can do many things. Նույնիսկ եթե ձեզ այդ մասին վաղուց չեն ասել, հիշեք, որ դուք երիտասարդ եք, առողջ եք, պատրաստ եք եւ դեռ շատ ժամանակ ունեք եւ վստահաբար կկարողանաք բազմիցս մասնակցել միջոցառումների։ Ես գնացի մի բան ստեղծելու։ Ասեք, որ անկախ այս ստեղծարարություններից, նորարարություններից, ապագայից մենք միշտ մոռանում ենք իրար լավ խոսքեր ասել։ So thank you. Բոլորի անունից On behalf of all those who are watching us, thank you. Ինչ է սպասում հաղթողներին։ So what should the winners expect? We will have a pitching exercise in the boot camp on Sunday, and out of the 13 teams that are going through the boot camp, 5 will be winners. They will get a small prize, and they will get mentorship for 3 months. Այն 13 թմերից Կիրակի օրը
մրցույթ է անցկացվել, այդ 13 թմերից ընտրվելու են 5-ը, ներկայացնելու են դա pitching է կոչվում, իրենք կարճ իրենց գաղափարը ներկայացնում են հիմնական կարևոր հատվածները, նրանք կստանան մրցույթի մասնակցելուց հետո կստանան մրցանակներ, they will get certain prizes and then the end of the sentence. Իսկ մրցանակները mentorship. Հա, եւ նրանց հետո կտրամադրեն արդեն փորձագիտական աջակցություն, այսինքն կուղղորդեն իրենց գաղափարի իրականացման գործընթացը. And the question is what is the price? And then the prize is a money prize that they need to use to develop their project and their idea. And the money is managed by the implementing partner. They don't get the money in the hand. No. It's to use for the project to develop, to make it concrete. Մրցանակը լինելու է գումարի տեսքով, նրանց կտրամադրեն այդ գումարները իրենց գաղափարներն իրականացնելու համար, բայց արձերեն գումարը չեն կառավարեն հատուկ նշանակված փորձագետները, ովքեր իրենց ծրագիրը կհասցնեն։ That's not all. After they have done the mentorship, these 5 winning teams, we have another competition to define the 2 winning teams, and they will compete in the global competition with 41 teams from all over the world. Բայց դա դեռ ամենը չէ, այդ 5 հաղթող թիմերից էլ կընտրվեն եւս 2 հաղթողները, եւ այդ հաղթողները արդեն կմասնակցեն համաշխարհային մակարդակով անցկացվող 41 երկրների շրջանում անցկացվող։ Այ որ ասում են ամենակարևորը եթանքը դա գաղափարն է։ Այո, միտքը գաղափար եւ 1000 ու մի այսպիսի հրաշալի նախաձեռնություններ կան, որոնց միջոցով կարող ես իրագործել քո երազանքը, քո գաղափարը։ Իհարկե, մի հարց էլ ես ունեմ, վստահ եմ հիմա մեր հեռուստադիտող երիտասարդ մարդիկ ասում են էլի լինելու է այս մրցույթից, արդյոք հետագայում կարող ենք մենք էլ մասնակցել։ Շարունակական է լինելու արդյոք։ Well, this is the very first time we're doing Generation Unlimited in Armenia. We hope to do it again. Of course, it depends on us because we are working in development. We need to get supporters and funding. Հուսով ենք, որ սա կշարունակվի, թեև սա առաջին անգամ է Հայաստանում տեղի ունենում, հաշվի առնելով, որ մեր ծրագրերը զարգացման ծրագրեր են, դա նշանակում է, որ այն կողմերը, որ մեզ աջակցում ու ֆինանսավորում, պետք է պատրաստ լինեն դա ֆինանսավորել նաև ապագայում։ But there are many similar initiatives too. So this is not the only opportunity. For example, UNICEF is running a similar social entrepreneurship program called Upshift. UNDP is running Kolba Lab, and there are many more like Tumu. They are slightly different, but they all offer very good opportunity for young people to develop themselves and contribute. Չմոռանանք նաև, որ սա միակ նախաձեռնությունը չէ, բազմաթիվ նմանատիպ այլ նախաձեռնություններ երիտասարդների համար կան, Kolba Lab կոչվող կամ Upshift։ Դրանք բոլորը նմանատիպ հնարավորություններ երիտասարդների համար ստեղծում են։ Թուման ունի ծրագիր, այսինքն մագի զարգացման ծրագիրը նաև եւ այլն։ Դուք երբ երիտասարդ այդ տարիքում եք ձեր նշած միջև 22 տարեկանը, ձեր ժամանակ կար այդպիսի հնարավորություններ։ Այն ժամանակ ինչն էր կարևորը, հիմա գաղափարն է ակնհայտորեն այն ժամանակ։ Oh, long time ago. No, there weren't organized opportunities like that. And also I come from a very small village, 1,200 people from Norway. And but I was very eager myself. I want to learn. I still want to learn. Իմ ժամանակ նման գաղափարներ չկային, թեև ես իհարկե փոքր գյուղից եմ, Նորվեգիայից 1200 մարդ բնակչությամբ ընդամենը, համենայն դեպս կարող եմ ասել, որ ես ինքս ձգտում ունեի ուսումնառության, սովորելու, միգուցե դա է ինձ հնարավորություն տվել ինչ-որ տեղերում հայտնվել։ So when I was 16 and started in high school, I decided I want to make a school newspaper. Եվ երբ որ 16 տարեկան էի եւ ավագ դպրոցում էի, արդեն որոշեցի, որ կարող եմ ստեղծել դպրոցական թերթ, օրաթերթ։ So I became editor-in-chief. We made 3 newspapers in 1 year. Դարձա ավտոմատ կերպով այդ թերթի գլխավոր խմբագիրը, 3 անգամ կարողացանք այդ թերթը հրապարակել։ Սկանդալային հրապարակումներ անում եք։ Տարվա ընթացքում են any scandals? No, but it was a failure. So I want to share with the young people in Armenia, even if you fail when you're young, you can still succeed. The failure was that we didn't manage to get enough money from selling the newspaper
to pay for the printing. Չէ, ասացից նպատակն այն է, որ այդ թերթը որպես նախաձեռնություն չստացվեց, ձախողեց, որովհետև մենք չկարողացանք այդ թերթի վաճառած քանակից այնքան գումար վաստակել, որ վճարենք տպարանին, որ կարողանանք շարունակել տպագրությունը, եւ ես սա շեշտում եմ եւս մեկ անգամ նշելով, որ եթե ձախողում եք, ինչ-որ բան չի ստացվում, մի հիասթափվեք, փորձեք կրկին։ So at 16 I was there with $500 debt. I didn't have money. 16 տարեկան $500 չափով պարտք ունեի։ So I had to think, to be innovative, what to do now. Եվ այդտեղ պետք է սկսեի մտածել, ինչ-որ ինովացիոն գաղափարներ հաղանայի, որ կարողանայի լուծել խնդիրը։ So I organized the other people with the newspaper, some other students, to create parties, to get money from entrance. I went to the printing house to negotiate, please give credit, give credit. And in the end, we managed to pay half and the printing house gave credit. Ի վերջո ճանապարհը գտա, կազմակերպեցի ինչ-որ հավաքույթներ երիտասարդական, խնդրեցի նաև որոշ ուսանող ընկերներիս այդ հավաքույթների տոմսեր բաժանելու այդ տոմսերի դիմաց գումար վաստակեցինք, հետո մոտեցա իհարկե խմբագրատանը, այսինքն տպագրատանը խնդրեցի, որ մի քիչ զեղչ անեն ինձ համար, նրանք ի վերջո համաձայնեցին, հավաքած գումարով այդ քեֆերից կարողացա վճարել կեսը տպագրատանը։ So what I want to share here is that even if you fail, because it was a failure, the paper should have gone and we should have made money and we should have been very good and popular, but we were not. Ասածս դա է, այսինքն դա է նպատակը, որ չստացվեց, ցախվեց, թերթը պետք է շարունակվեր, դառնար հայտնի եղել, բայց այդ ամենը տեղի չունեցավ։ But I learned a lot from it because I learned about organizing, I learned about planning, I learned about budgeting, I learned about negotiation, and I learned about accepting failure and continue to do new things. Բայց ես մեծ դասեր քաղեցի այդ փորձից, ես սովորեցի նախ պլանավորել, կազմակերպել, իրականացնել, բանակցել, չհիասթափվել, մի շարք այլ նոր հմտություններ ձեռք բերեցի։ Շատ հաճելի էր զրուցել, հաճելի էր լսել այս պատմությունները, վստահ ենք սա բոլորիս կյանքում ինչ-որ բան կարող է փոխել։ Այո, հրաշալի մոտիվացիա է բոլորիս համար վստահ ենք։ Morning motivation, այսպես էր կոչվում մեր զրույցը։ Ձեր փառատոնին հաջողություն, թող դուք մրցույթին այո, եւ ունենաք մեծ լավ գաղափարներ։ Great ideas born through it. Իսկ մենք շարունակելու ենք թեմայի մասին, գովազդից հետո արդեն IB ներկայացուցիչներին կհյուրընկալենք։ Սիրով։